Radio Armat. Բարի օր, սիրելի ռադիո ընկերներ, եթերում է Armat FM ռադիոն։ Այսօրվա մեր եթերում կլինեն մեր մշտական Armat դպրոցի նորություններ, սպորտային լուրեր, հայերը Ռուսաստանում, այսօրը աշխարում, հետաքրքիր փաստեր բաժինները։ Armat դպրոցի լուրերը։ Armat դպրոցը հայտարարում է 5-ից 6 տարեկան երեխաների ընդունելություն։ Նոր խմբի ուղղվածությունը լինելու է դպրոցի նախապատրաստում և ընդհանուր զարգացում։ Շաբաթական 3 օր երեխաները կանցնեն նախապատրաստական դասընթացներ, որտեղ բացի հիմնական առարկաներից կուսուցանեն նաև հայոց լեզու, երգ, հայկական պարեր։ Սպորտային նորություններ։ Փետրվարի 21-ից 28-ը Բուլղարիայի մայրաքաղաք Սոֆիայում տեղի ունեցած բրոնզկամարտի 72-րդ միջազգային մրցաշարում հայ բրոնզկամարտիկները նվաճել են 4 մեդալ, 1 արծաթե և 3 բրոնզե։ Մեր հայրենակից բրոնզկամարտիկ Կորյուն Սողոմոնյանը 2021 թվականին Տոկիոյում կայանալիք օլիմպիական խաղերի ուղեգիր է նվաճել։ Հայերը Ռուսաստանում 16-ամյա հայ մասնակիցը ապշեցրել է ռուսական «Նուկով սևմեստի» շոուի ժյուրիի բոլոր 100 անդամներին։ Ռուսիա մեկ հեռուստալիքով մեկնարկել է շոուի նոր եթերաշրջանը, որի հենց առաջին թողարկմանը Գարիկ Զաբելյանը ժյուրիի անդամներին իր հիանալի կատարմամբ ոտքի է կանգնեցրել։ Ժյուրիի նախագահ Սերգեյ Լազարևն այնքան է տպավորվել ելույթով, որ այն տեղադրել է իր Facebook-ային էջում ու գրառում կատարել։ Այսօր աշխարում մարտ ամսվա առաջին կիրակին ՅՈՒՆԻՍԵՖ-ի կողմից հրճակվել է որպես մանկական հեռուստատեսության և ռադիոյի հերցակման օր։ Նպատակն այն է, որ աշխարի բոլոր լրատվամիջոցներ ու հեռուստաալիքներ ավելի շատ ուշադրության արժանացնեն երեխաներին, որոնք այնքան տպավորվող ու էմոցիոնալ են։ Քանի որ վաղը մարտի 8-ն է, կանանց միջազգային օրը, մենք այս անգամ հետաքրքիր փաստեր բաժինը զարդարել ենք տոնի մասին փաստերով։ Արփի, իսկ դու գիտես, որ մարտի 8-ը սկզբնավորման շրջանում կոչվել է աշխատավոր կանանց միջազգային օր։ Այո, Մարիամ, ես նաև կարդացել եմ, որ տոնը նվիրված է կանանց իրավունքները պաշտպանելուն։ Գերմանացի հեղափոխական Կլարա Ցետկինը 1910-ի կոնֆերանսի ժամանակ առաջարկեց մարտի 8-ը նշել որպես աշխատավոր կանանց հիշատակի օր։ Այդ օրվանից մարտի 8-ը համարվում է կանանց միջազգային օրը։ Խորհրդային միությունում կանայք ստացան ընտրելու իրավունք, որից հետո այն դարձավ ազգային տոն։ Կանանց միջազգային օրն այսօր տարբեր երկրներում նշվում է տարբեր կերպ։ Որոշ երկրներում այն հանրային տոն է, այլ վայրերում ամբողջությամբ անտեսվում է, որոշ վայրերում այսօրը բողոքների և պայքարի, կամ էլ կանացիության փառաբանման օրը։ Ի տարբերություն մնացած երկրների, Հայաստանում տոնը նշվում է ոչ թե մեկ օր, այլ մարտի 8-ից մեկնարկում է կանանց միամսյակը, որը ավարտվում է ապրիլի 7-ին, մայրության և գեղեցկության տոնով։ Հայաստանում մարտի 8 անվանվում է կանանց տոն և համարվում է հանրային ոչ աշխատանքային օր։ Մենք մեր նախատոնական շնորհավորանքն ենք ուղում բոլոր կանանց և աղջիկներին, մաղթում ենք, որ միշտ փայլեք ձեր գեղեցկությամբ։ Եթերում են Արփի Մաչկալյանը և Մարիամ Հակոբյանը։ Մենք ձեզ հրաժեշտ ենք տալիս, եղեք առողջ, մինչ նոր հանդիպում։